Դիտեք, այս շաբաթով ժամը 7-ին։ Բնականաբար դրա համար տեղափոխվեց ամսի 14-ին։ Փետրվարի 15-ին։ Բայց ի սկզբանե որոշվել էր, որ լինի ամսի 15-ին։ Գնալը շատ արկածային էր, ճիշտ հարցնացում լուսիսից։ Սիգնալներն էր, որը որ սենց դրսից է ֆաֆան։ Արուսյակ Վարդանյան։ Քո շատ նեղ էր, նեղ կրուգով։ Դե կտեսնես իմ հարսանիքը այդպես է լինելու։ Ο Σόλε Μιο. Ταρώσε τζες. Այս շաբաթով, ժամը 7-ին, ταρώσε τζες.